Ամեն շաբաթ այսօրը մենք քննարկում ենք մեր իրականության բաց թեմաները բարի երեկո։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով Join կոճակը կարող եք դառնալ ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Լիոնը Վալերի հապում մտածված է ամեն մի մանրուկ այստեղի բնակչի առօրյան հետաքրքիր դարձնելու համար։ Ինչպես ասում են, ժամանց թե մտքի եւ թե մարմնի համար։ Մարզասրահ, լողավազան, խաղեր, ձիեր, այս շարքը դեռ երկար կարող եմ թվարկել։ Եվ ի վերջո ամենակարևորը՝ շփում հենց քեզ նման մարդկանց հետ, ովքեր որոշել են չհանձնվել պայքարելով։ Ու երբ այս ամենին գումարվում է նաև Լիոնը Վալիի տարիների փորձը ու կուտակած գիտելիքը, ինչպես ասում են, հաջողությունը սարերի ետևում պարզապես չի մտնում։ Մենք անհամբերությամբ սպասում ենք մեր առաջնակի ծնունդին, բայց նրա ծնունդով երջանկության հետ ընտանիք են մտնում նաև բազմաթիվ խնդիրները, որոնք լուծումներ են պահանջում։ Խառնվում ենք իրար, ինչ անել, ինչից սկսել, ինչպես դաստիարակել երեխային, առաջին պլան են գալիս համացանցի հոդվածները, հարևան բարեկամների խորհուրդները, բեսթսելլեր հրճակած գրքերը ու այս բազմազանության մեջ ամեն ինչ ավելի է խճճվում։ Բաց թեման այսօր քննարկում եմ մեր հյուրերի հետ՝ դասյարակության մեթոդներն ու դրանց առանձնահատկությունները։ Այսօր տաղավարում են մեզ հետ հոգեբան, հոգեբանական գիտությունների տեխնացու դոցենտ Մարիամ Մեհրաբյանը։ Բարի երեկո։ ԱՎԱԿ Մենթալ Թվաբանության Ակադեմիայի համահիմնադիր, ԱՎԱԿ մարզիչ Դիանա Հովանիսյանը։ Ողջույն։ Դերասան Կարեն Հովանիսյանը։ Բարի երեկո։ Դիանայի հետ կապ չունի ազգանուններով։ Կողքիտեմ հասարակական կազմակերպության նախագահ, բազմազավակ Մայր Գանե Պողոսյանը, բարով եք եկել։ Բարի երեկո։ Առաջի հարցը, որից ուզում եմ սկսել, իդեպ ձեզանից Գանե, երբևէ վերլուծել եք ձեր ծնողների դաստիարակության մեթոդները ձեզ, ինչի եմ ասում, որովհետև համենայն դեպս ին պարագայ մենք միշտ ասում ենք ծնողներին, չէ՞, այ որ դուք էսպես անեիք, ես էսպիսի չեմ լինի, կամ ինչու ինձ սա չեք սովորացրել կամ սա չեք արգելել։ Երբևէ վերլուծել եք ձեր ծնողների դաստիարակության մեթոդները ձեր հանդեպ։ Հա, ամեն օր բախվում եմ այդ խնդրի հետ, ճիշտն ասած։ Ինչի ամեն օր, որովհետև ակամա ինչ որ դու անում ես քո երեխաների հանդեպ, դու առանց գիտակցելու կրկնում ես քո ծնողների վարքը, այդպես է, չէ՞, որովհետև ինչ տեսել ես, դա գիտես, դա ես անում։ Ես անում եմ ճիշտ հակառակը։ Պետք է անընդհատ կոտրես, այսինքն այն ինչ տեսել ես ու գիտես, պիտի մի հատ անցկացնես հիմիկվա արդի քո գիտակցության պրիզմայով, նոր մատուցես։ Ճիշտ է, ես բավականին հաջողակ եմ եղել այդ առումով, շատ լավ ծնողներ եմ ունեցել եւ հայրս ինձ հետ է, ուրախ եմ շատ, որ այդպիսի ծնողներ եմ ունեցել, շատ կոտրելիք չունեմ, բայց բախվում եմ անդադ այդ խնդրի հետ, որ ինձ նամակներ գրում են մայրիկները, որ չեն կարողանում այդ ստերեոտիպը, որը իրանք տեսել են իրենց ընտանիքում, կոտրեն, զգում են, որ սխալ գիտեն, բայց նույնը տալիս են, նույնը ոնց որ փոխանցում են երեխաներին։ Կարեն, քո դեպքում ոնց է, վերլուծում ես մամա-պապայի արածը քո դաստիարակության հարցում։ Այո, երբեմն առիթ ունենում եմ ամեն դեպքում մտածելու ու վերլուծելու, թե իմ անկությունը ես ոնց եմ անցել եւ ինչ պիտի տամ այս պահին իմ երեխային, հաշվի առնելով մեր ժամանակահատվածը ապրելու։ Իրանք բավականին տարբեր են եւ մտածողության առումով, եւ նիստուկացի առումով, և ժամանակների դժվարության և հեշտ լինելու առումով ինչ-ինչ հարցերի։ Ես ինքս ամեն դեպքում և հաշվի եմ առնում այն, ինչ ես ստացել եմ իմ ծնողներից, և դրա վրա ավելացնում եմ ևս իմ պատկերացրած առողջ հատիկը, որը կնպաստի իմ երեխայի ապագային։ Քո հարցազրույցներից մեկը բավական լուրջ ու բուրըն քննարկվեց, այսինքն մոտեցումը քո դաստիարակության հարցում։ Այդ մտքին ես, որ երեխան այնուամենայնիվ ծնողից կարող է եւ ապտակ ստանալ ու դա նորմալ է։ Միանշանակ համաձայն եմ, որ այսինքն ես էլի այն համոզմունքին եմ, որ երեխան նաեւ պիտի ստանա ապտակ, բայց տեղին։ Ինչու՞, որովհետեւ եթե մենք հաշվի առնենք, որ մենք պատասխանատվություն ենք կրում մեր երեխայի հանդեպ, մենք նաեւ պիտի պարտավորվենք այդ երեխային մեծացնել այնպես, որ
վայելենք նաև նրա պատուղները, այսինքն մենք ունենում ենք, որպեսզի վայելենք նաև մեր երեխային, մեր ամբողջ տվածով։ Առանց ապտակ պատուղ կարող է լինի առանց ապտակ, ապտակը գիտեք ոնց, օրինակը սենց բերեմ։ Անում եմ կարեմ չէ խիստ անձնական հարց տալ։ Հա, իհարկե։ Ձեզ ապտակել են։ Այո, ես ստացել եմ ապտակ։ Ինչի համար կարող է լինել այդ ապտակը։ Շատ կոպիտ սխալի, որը երբեմն կրկնում է, եւ դրանից հետո հասկացա, որ ամեն դեպքում ես երկրորդ անգամ էլ կարժանանամ այն ապտակին ու այն սխալի համար, որը արել եմ։ Ու դրանից հետո սկսեցի չանել այն, ինչ պիտի անեի, այսինքն սխալ է, սխալի մասին է խոսքը։ Ես նույնիսկ կարող եմ ցենց օրինակներ բերել։ Շատ ուղիղ օրինակներ ունեմ, անձնապես ցանոթ, որ երեխային թողել են բարձի թողի վիճակում, որ ինքը թող մեծանա ինքնուրույն, մենք իրան իրավունք չունենք ինչ-որ բանից զրկելու։ Այդ երեխան հիմա սայլակի վրա նստած է, որովհետև արդեն երեխա չի, որովհետև ինքը արդեն դարձել է թմրամոլ։ Հիմա արժե միած սթափեցնող իմ ասած ապտակը նախ վերաբերում է նրան, որ ոչ թե ծեծես երեխային, այլ սթափեցնող ապտակ տաս։ Սրա քաղցրությունն էլ կա այդ ամեն ինչի մեջ, ըստիս, որ այդ երեխային եթե ապտակեին, գուցե եւ այդ երեխան սայլակին նստած չլիներ։ Ինչի՞ եք դուք խետ-խետ աչու ձախնամ գանեմ Արամ ձեզ եմ նայեմ, որովհետև ամեն օգտագործած ապտակ բառին դուք նայում եք աջ ու ձախ ու չգիտեմ ինչի զսպում ձեր երեխան եթե բաց թողնես ոնց որ անմշակ հողը թողնես մողլախոտ կաճի նույն բանը հա դուք վերցնում եք երկու ծայրահեղություն ապտակ որը բռնություն է իրենց ներկայացնում եւ բարձի թողի վիճակ ինչի այդ դրանց մեջ տեղը չկա ես նույնիսկ այդ հաղորդման շրջանակներում վերեցի մի պարզ օրինակ որը շատ խիստ վտանգավոր է կյանքի համար։ Գուցե եւ ծայրահեղ դեպքերի մասին եմ խոսում։ Ես չեմ խոսում անդադար երեխային ապտակել, որ ասես նստի չի նստում ապտակես։ Դրա մասին չի խոսքը, ժողովուրդ։ Խոսքը նրա մասին է, թե ինչպես դու կարող ես սաստել եւ ինչպես կարող ես սթափեցնել երեխային։ Նույն օրինակը վարթակի, երբ որ մատը մցնում է հոսանքի մեջ։ Շատ խիստ բան է դա վտանգավոր կյանքի համար։ Պատկերացրեք այդ երեխան 70 անգամ բացատրել ես եւ 80-րդ անգամը նույնիսկ հոգեբանն է աշխատել նրա հետ, բայց այդ երեխան հետաքրքիր է, որովհետեւ երեխայի հետաքրքրությունը գուցե եւ ուրիշ բանով չկարողանա շեղել, քանի որ ինքը ունի դրա հետաքրքրությունը մատը մցնելու։ Կարելի է մեկ ուղղությամբ նայենք, որպեսզի նաեւ թեման բացը եւ հիմա էլ շատ ծնողներ ապտակը որպես հիմնական մեթոդ չընկալեն, վստահեմ դուք չեք ուզում խրախուսել ծնողի ծեծը։ Ապտակը առաջին վնասը այն է, որ ապտակով դու ստորացնում ես եւ կոտրում ապտակ է, չէ, եւ կոտրում երեխայի այն հոգեբանությունը, նույնը տղամարդը կնոջը կամ կինը որևէ մեկին, ապտակը ինքնին մնում է ծեծի տեսակ, բայց ձեր ասած նաեւ լավ օրինակը, որ վարթակի օրինակով ինչ է թողեմ երեխաս վնասվի, ինչ հա ես պետք է չապտակեմ, եկեք երկու ծայրահեղության ավելի միջին, բայց շատ ծայրահեղ։ Մարիամ, եթե անկեղծ դուք ձեր տատի ում հետ մեծացել եք, գիտեմ, հողաթափին ծանոթ չեք եղել։ Երբեք։ Բայց միևնույն ժամանակ ապրել եք մի սոցիումում, որտեղ հողաթափը տատիկի կամ մայրիկի հետ ասոցացվող զենք էր, հա, մայրիկի հետ գալիս է դա։ Մոնտեսորին եւ նրա ժամանակակիցները կխոնարվեին տատիս եւ նրա ժամանակակիցների մի շարք մեթոդների արչեւ, որը որ կոչվում էր սեփական օրինակով դա ցույց տալը։ Տեսեք, ես երևի թե ծնողներիցս այնքան երբեք չեմ խոսել, որքան իմ տատից, որովհետեւ նույն ծնողներիս կողմից վստահվել եմ նրան ու շատ երկար տարիներ։ Ինչ էր անում վարթակի օրինակով իմ տատը, որովհետեւ ես հենց հիմա հիշեցի շուղը, որով ինքին սովորեց մեր հյուսել, ես տարա ուղիղ վարթակի մեջ, ուրեմն տատը օթից ձեռքս բռնեց ցավացնելով, բայց նա ռեակցիան չաշխատեց ինձ խփելը։ Սա շատ հետաքրքիր նրբություն է, երբ որ ես արդեն մասնագետ եմ վերլուծում։ Տեսեք, նա ինձ ցավացրեց, բայց բռնեց օթի մեջ։ Մենք բոլոր վտանգները պետք է այնքան խորաթափած լինենք ծնող դառնալուց եւ առհասարակ մանկավարժ հոգեբան աշխատելուց, որ մենք պետք է օթի մեջ այսպես դա բռնենք, որովհետեւ եթե մենք այդ պահը բաց ենք թողնում, արդեն ապտակն է շատ հաճախ չի օգնում։ Կարենի օրինակը թմրամոլների, ալկոհոլիկների, խաղամոլների դեպքում 40 տարեկան տղային 60 անց հայրը կարող է ապտակել այնպես, որ ոնց են ասում, քիթ ու բերնից արունը գա, բայց արդեն ուշ է։ Այդ ապտակը ինքը մեկ բառ է, մեկ հայացք է շատ հաճախ հենց այն տարիքում, որտեղ ծնողը զբաղված էր։ Ձեր հարաբերությունները ոնց են եղել մամա-պապայի հետ։
Վերջին 1 տարին ճիշտ ասած շատ եմ վերլուծում հարաբերությունները ծնողներիս հետ։ Գալիս է այդ տարիքը, արդեն հասկացա այդ տարիքը։ 30-ից անց։ Էսա հոգեբանի էլ գրանցվի։ Իմ գլխում ես անկեղծ եմ ասում, ոդկաստների մեջ եմ ինքս ինձ հետ ու կարծես թերապևտի հետ սեանսների լինեմ, թերապիստի հետ, հոգեբանի հետ կարծես սեանսների լինեմ ինքս ինձ հետ, որ երբ որ գլուխ է բարձրացնում ինչ-որ մի կոմպլեքս, ինչ-որ մի անձնական խնդիր, ես փորձում եմ հասկանալ, թե դա որտեղից է գալիս։ Եվ ես հասկանում եմ, որ դրանք հնարավոր է ծնողների կողմից որոշակի կոմենտների, ինչ-որ միջադեպերի արդյունքում ծնված բաներ լինեն, բայց նույն 30-ից հետո սկսել եմ չմեղադրել, գիտակցելով, որ ես առաջին եւ վերջին երեխան էի եւ դա իրենց առաջին եւ վերջին փորձն էր։ Հա, քո ընտանիքում կա նաեւ միակ երեխայի լինելու այդ հանգամանքը։ Քննի կամ առավելություն, չգիտեմ ով ինչպես դա կհամարի, բայց ինչ վերաբերում է ապտակին, անկեղծ չեք այդ փորձով։ Ես էլ եմ կիսում ձեր փորձը։ Ծնողներիս առաջինը, վերջինը եւ միակը մնացի ամբողջ կյանքում։ Կարծում եմ հատկապես 90-ականների երեխաների դեպքում, ես ինքս 90-ականի ծնունդ եմ, կարծում եմ նորմալ է եղել այդ թեկուզ եւ ապտակ, պատժել, կզրկվես եւ այլն եւ այլն։ Որն է եղել ամենավատ պատիժը, որը քո դեպքում, չգիտեմ, ծնողները բավական օրիգինալ են եղել այդ հարցում։ Ես ձեզ անկեղծ ասեմ, ես ավելի շատ նեղվում էի տան լարված մթնոլորտից, քան ինչ որ պատժամիջոցներից, այսինքն եթե ես զրկվեի դուրս գնալուց, դա ինձ այնքան չէր խանգարում, ինչքան տան լարված մթնոլորտը։ Դրա համար ես կարծում եմ, որ նույն բաց թեմաների շնորհիվ ինչ կերպեր հանրադառնում քո վրա, այսինքն դու պարզապես զգում էիր, որ մաման պապայի հետ այսօր, չգիտեմ, չի հասկացել, չեն հասկացել իրար։ Ես իրան հիմա մի չակերտել բացեմ, իրականում այնքան հետաքրքիր է, որ ծնողներս ներքին կոալիցիա են կազմել, ու եթե ինչ-որ պահի անգամ իրենք գիտակցում են, որ ես այնքան էլ սխալ չեմ, իրենք իրար առջև պաշտպանում էին միմյանց, եւ սխալը ես էի դուրս գալիս։ Ու երեխան ճակատում մնում էր մենակ։ Հետո գուցե իմ մեջքի հետևում իրենք այդ ամենը քննարկում էին, եւ հետագայում դա այդքան մեծ արձագանք մեր տանը չէր ստանում, բայց փաստը մնում էր փաստ, որ ես ինչ որ բաներ պարզապես վախենում եի անգամ ասել, խոսել, այսինքն տպավորությունը եղել, որ ես շատ օրինապաշտ երեխա եմ եղել, պարզապես խնդիրն այն եղել, որ եթե ես իմացել եմ, որ պատասխանը չի ալինելու, ես անգամ չեմ էլ փորձել այդ հարցը տալ։ Դրա համար տենց իդեալական գերազանցիկ սինդրոմով հիմա էլ պերֆեկցիոնիզմի զոհ մեկն եմ դարձել ու հիմա փորձում եմ ինքս այդ աշխատել ինձ վրա, որպեսզի հետագայում անձնական կյանքում այդ խնդիրները ինձ չխանգարեն։ Տեսեք, ես միշտ ուզում եմ իմ օրինակը բերել, ոչ թե նրա համար, որ ես ուզում եմ իմ անձնական կյանքը պատմել, այլ հակառակ ուզում եմ իմ օրինակով ծառայեցնել, որ ես էլ եմ պատրաստ դրա մասին խոսելու։ Տեսեք, 30-ից հետո ինձ մոտ էլ այդ խնդիրը եղավ, սկսել վերլուծել պատճառները մանկալ մանկության տրավմաների, իդեպ դա շատ մոդայիկ է հիմա, չէ՞։ Մեզ էլ հոգեբանները այո ստիպում են, որ ամեն ինչ գալիս է, ամեն ինչ սկսվում է մանկության տարիներին, 3-ից հետո ոչինչ չես փոխի, արդեն նա կայացած է եւ այլն եւ այլն։ Ես ինչքան խնդիր ունեի, որոշել էի մինչև 3-ը դնել ծնողներից դաստիարակության վրա, հիմա դրա համար ապացույցներ է իման գալիս։ Ասածս որն է, որ տեսեք, ասում ենք դու սխալը արել ես մամա կամ դու սխալը արել ես պապա, ենթադրենք ունենք այդ համարձակությունը մեր մեջ առնվազն ասելու, հա, խոստովանելու դա, բայց դրա փոխարեն ի՞նչ կանեիք։ Այդտեղ է ամենակարևորը։ Դուք Կարենն էլ ասաց, դուք էլ ասիք, որ ժամանակները փոխվել են, մենք փորձում ենք ադապտացնել, բայց ես ծայրահեղությունից ծայրահեղության մեջ եմ դա փորձում։ Գիտեք որն է խնդիրը։ Մենք անընդհատ ասում ենք, չէ՞, այսինքն շատ է արծարծվում սա, որ ասում ենք մանկությունից եկած տրավմաները ծնողի այս վերաբերմունքից է գալիս այս խնդիրը, որտեղ մանկության հիմքը։ Բայց եկեք տեսեք, որ այսօր բոլոր ծնողները իրենց երեխաներին տենց վստահաբար տանում թողում են իրենց տատիկի ու պապիկի մոտ, եթե դու սխալ ես համարում տատիկի ու պապիկի դասիրակությունը, հա, կամ դու դայակի մանկությունը գիտես, այդքան ճիշտ, որ վստահում ես քո երեխային, մանկապարտեզի դայակը կլինի, դպրոցի ուսուցիչը կլինի, հետո ինչ ինքը որակում ունի, որակավորում ունի, ուսուցչի։ Ամեն դեպքում եւ փողոցը, դպրոցը, մանկապարտեզը կրթության տեղեր են, որտեղ որ ինչ որ բաներ ենք մենք վերցնում մեր ամբողջ կյանքի համար։ Ինչ են անընդհատ մեղադրում ծնողներին, որ մեզ տվել են, օրինակ, նույն մեր սերնդի մասին խոսեմ, էլի։ Ուրեմն մենք պիտի բոլորս անորակ մեծացած լինեինք։ Որակով մարդ պիտի չլիներ եւ չի իմանար ինչ բանա դաստիարակությունը։ Չէ, Կարեն, իրականում մենք ճիշտ է քննարկում ենք երեխաների դաստիարակությունը, բայց նույնիսկ դաստիարակություն եզրույթը շատ շուտով դուրս է գալու մեր բառամթերքից։ Ինչ է մտնելու փոխարենը։ Լինելու է սեփական օրինակը, լինելու է ընդօրինակման մեխանիզմը։ Այո, իրավունքներ։ Դե, բայց մենք էլ կասենք պարտականություններ։ Պարտականություն պիտի լինի միայն ոչ իրավունքներ։
Միայն? Այո, միայն։ Չէ, Կարեն, դուք իրավունք ունեք երջանիկ լինելու եւ ծնողի պարտականությունը երջանկության ճանապարհը հարթել։ Եթե մենք ծնողների մասին խոսելը հիմա մեղադրանք համարենք, ապա մենք էլի սխալված կլինենք։ Տեսեք, ապագա ծնող է մեր կողքին, ով վերլուծում է իր փորձը, իր ճնշվածությունը կամ այդ արգելքները, որովհետեւ նույն ճանապարհը չտա, որովհետեւ ես, եթե ձեր օրինակը չբերեմ, իմ օրինակ ասեմ, ժամը 6-ին խնջույքներ, 1 ժամ ճանապարհ էի գնալու, 8:30 պետք է տանը լինեի, այսինքն հասնել լույի բարև է եւ գայ տուն։ Այսինքն ամբողջ ճանապարհին ես արդեն լարված եմ մտածում եի հետ գալու մասին։ Մինչդեռ ոչ դասից փախնելուց հետո ենք որևէ վատ բան անում, ոչ խնջույքի տեղն ենք վատ բան անում, մեր արած վատ բանը ուրախանալներ, հումորներով, այդ տարիքում ուրիշ վատ բան չկար, Կարեն։ Եվ հիմա այդ ճնշվածությունից հետո այսօր իմ 4 երեխաները մեծանում են բացարձակ ազատության մեջ, այսինքն մենք կարող ենք իմանալ որտեղ են, ում հետ են եւ այդքանը արդեն իրենք կորոշեն ժամը քանիսին գալ։ Հիմա գիտեմ, եկավ են երկրորդ միտքը, բա որ վատ բան լինի, բա որ թմրանյութեր առաջարկեն, բա որ շրջապատում մեկը մենք երեխաներին։ Ես անկեղծ չեմ կարող հավատալ, որ ձեր տանը դուք թույլ կտաք, որ ձեր երեխան, օրինակ եմ ասում, հա, ժամ 12-ից հետո տուն մտնի, կամ առնվազն այդ իրավունքների առումով նա սահմանը գիտի, չէ՞, որ ժամին կարող է մտել է պարոն Մուրադյան տուն։ Մտել է տուն մեր երեխան ժամը 12-ից հետո, ընկերախմբով հավաքվել են, խնջույք են արել, ինչպես է եկել տուն։ Եկել է շատ բարձր տրամադրությամբ, առավոտյան քննարկել ենք ոնց էր անցել, ուղղակի ես ինչով եմ հանգիստ, որ իմ երեխան գիտի ինչ է թմրանյութը եւ դրա բացական հետևանքները, ինչ է ալկոհոլը եւ դրա բացական հետևանքները, այսինքն նույն ձեր շնորհիվ այսօր ձեր աղջիկ երեխայի մասին է խոսքը, հարկեմ հարկեմ համարում պարզապես ասել, այո, իսկ աղջիկները այդ ամենը գիտեն եւ կարող են թմրանյութերի տեսակներից խոսել, բացական հետևանքներից խոսել, որովհետեւ այդ տես ու ճանաչ ո՞ր երեխան է հայտնվում մոլուցքի ճիրաններում, այն երեխան, ով չտեսեք, եկեք այս բառն օգտագործենք, ով ուղակի չեր տեսել, չեր լսել եւ շատ հաճելի է։ Միգուցե առաջինը փորձելուց հետո երեխան մնա դրա տակ, դրա համար եկեք երեխաներին նույն բաց թեմաների միջոցով ամեն ինչին ծանոթացնենք, ոչ թե նրանց սահմանափակենք։ Շատ հետաքրքիր է, բայց ես ստիպված եմ ձեզ ընդհատել, համացանցը իրականում ջնջեց աշխարհի սահմանները։ Այժմ մենք մեր բազմոցին նստած կարող ենք ծանոթանալ այնպիսի երկրների դասյարակության մոդելներին, որոնցից հեռու ենք հազարավոր կիլոմետրեր։ Ինչպես են դրանք սազական մեզ կամ մեր հակով, մենք դեռ կլսենք։ Դադարից հետո թեման շարունակում է մնալ բաց։ Սեղմեք Ջոյն Կոճակը եւ օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Մոնտեսորիի, Իբուկայի, Վալդորֆյան մանկավարժության եւ մի քանի այլ մեթոդ մենք կարող ենք բերել, դնել սեղանին, սկսել քննարկել, որն է լավ, որն ինչ ազդեցություն ունի, որն է մոդայի ամենակարևորը, բայց այդ բացերի շարք, բայցերի բացերով լրացված շարքը մենք որոշել ենք այսօր շարունակել բաց թեմայի շրջանակներում մեր հյուրերի հետ։ Ի վերջո ես դասյարակության մեթոդներից եմ խոսում ու այդ նորաձևություն բառը իզուր չեմ օգտագործում, որովհետև ամեն ինչի մեջ էլ կա նորաձևություն։ Այսօր այս դժվար արտասանալի մարդկանց ազգանուններն են։ Հա, ժամանակին մենք Դաստայևսկի էինք ցիտում, հիմա այս մարդկանց մեթոդներն են անընդհատ ասում, որ նրանք ասել են այսպես, նրանք ասել են այնպես։ Սրան զուգահեռ ես ունեմ նաև այդ մարդկանց անձնական ապրած կյանքը, որը լավագույնն է, չէ՞, հարաբերությունների առումով իրենց երեխաների հետ։ Այսինքն մարդիկ գրել են, մեթոդներ են հնարել, ստեղծել են ուղղություններ, դասյարակել են այդ ուղություններով սերունդներ, բայց իրենք չեն հաջողել իրենց երեխաների դասարակցումը։ Հիմա ինձ որպես ծնող, ով ունի 2 տարեկան աղջիկ, համոզեք,
որ մեթոդը ես պիտի ընդունեմ կամ որով շարժվեմ առաջ եւ ինչու պիտի լսեմ հոգեբան Մարիամին, բազմազավակ Գանեին ու չլսեմ Կարենին իր ապտակների խորհուրդներով։ Ասեք, ինչի՞ Կարամ ես պատասխանեմ։ Ես եկեք իմ փորձի վրա հիմնված ասեմ, որ ես իմ երեխաների հետ միշտ եղել եմ սիրով ու թողել եմ հիմնականում ամեն շատ քիչ բան կա, որ ես արգելել եմ։ Մենք ազնիվ հարաբերություններ ենք միշտ ունեցել, ամեն ինչ քննարկել ընկերուհիների պես եւ դրա արդյունքում այսօր իմ երեխեքը տուն են մտնում, «Մամ, այնքան բանն եմ քեզ պատմելու, մամ, այնքան լավ օր եմ ունեցել, արի սենց»։ Մենք ընկերուհիներ ենք մինչեւ այսօր, մեծ են արդեն։ Կոկային են փորձել, ինչ կանի գայան են։ Կասեմ, «Օ, ինչ հետաքրքիր է, կոկային»։ Արի քննարկենք։ Ես իրոք ես բարկանալ չգիտեմ։ Ինչ է լինի, ես չեմ բարկանում։ Ահա։ Դուք արդեն ապտակել եք։ Ոնց դուք զարմացած նայեցիք, տենց էլ ես ու Կարենը իրար զարմացած նայեցի։ Հա, գիտեք, երկու զարմացած նայելու օքեյ, բայց կան դուք։ Իհարկե։ Ահա։ Պարմրաջան, դուք արդեն ապտակել եք ձեր երկու տարեկան դստեր։ Չեմ հասցրել։ Ուրախ եմ, ուսով եմ։ Չէ, ինչի եմ ասում, չեմ հասցրել, որովհետև ես մարդ եմ, որը առնվազն երբեք չի ուզել մարդկանց մոտ տպավորություն թողի։ Ես այնպիսին եմ, ինչպիսին կան, ինչի օգտագործեցի, առիթ չեմ ունեցել կամ դեռ ես երբևէ չգիտեմ, թե ինչ կարող է լինել։ Ինչ իրավիճակում ես կտամ այդ ապտակը, դրա մասին է խոսքը։ Կարող է դա ոչ թե ապտակ է, այլ իմ վախի արտահայտումն է պարզապես լինելու այդ իրավիճակը։ Ինչի դուք չեք ուզում նաև Կարենի ասածը այդ, այո, ծնողը իրեն է պաշտպանում այդ առումով։ Հաշվի առնենք այն կարևոր փաստը, որ ինձանից շատ իմ երեխային ոչ մեկ չի սիրում։ Բայց եթե դուք սերը արտահայտում եք ծեծով, ծեծ եմ ասելու ապտակին։ Իզուր, որտեվ ես դա ծեծ չեմ համարում։ Եկեք օգնենք էլի ապտակող ծնողներին, Գանե ջան, հա, բայց ես ուզում եմ իմ մեսեջը հասցնել այդ բարդությից։ Շատ կարևոր է դա։ Ես մի բան ասեմ, Մարիամ ջան, ուզում եմ ասել, որ ապտակելով եւ ասելով, որ ես սիրում եմ քեզ, դրա համար եմ ապտակում, ինչ ենք սովորացնում, շատ վատ բան, որ բռնությունը եւ սերը ձեռք ձեռքի բռնած կարող են գնալ։ Ծեծում է, ուրեմն սիրում է, դրանից չենք հեռանում։ Դուք չեք ապտակել երբեւե։ Բացի դրա մասով ոչ ինձ են ապտակել, ոչ ես եմ ապտակել։ Ոչ հասարակական քննադատման մասին խոսքը, երբ որ քեզ քննադատում են, ասում եմ, երևի Պողոսը իմ երեխուն ավելի շատ է սիրում, քան ես, որ ինքը այսքան մտահոգ է իմ երեխու համար։ Ոչ։ Եկեք Կարեն ջան, եթե Պողոսից գան կարող է տեղ չհասնենք, բայց ձեր ասացի հիմքերը շատ խորն են ու նաև շնորհակալության արժանի է ձեր բարձրաձայնած միտքը, որտեվ այնպես չէ, որ հիմա տներում բոլորը նստած են եւ այստեղ պատտվում է հրեշտակի լուսապսակը։ Այո, հիմա հերոստադիտողը կեսը կասի, ես ապտակել եմ, դա լավագույն մեթոդն է, կեսն է կասի, ինչպես կարելի ապտակել, բայց երբ որ առիթը գա, որ «Մամ, ես կոկայն եմ օգտագործել» կամ չգիտեմ, նույնիսկ ես տեսել եմ երեխան ընկնում է եւ ջուրը երմամբ թափում է նրա վրա, ծնողի առաջի ռեակցիան խփելն է լինում։ Հասկանանք ինչու, որովհետեւ ծնողը, ով գնամի մեթոդը նորից շարունակեմ, առաջնային մեթոդը շարունակեմ, ով ժամանակին զբաղված էր միայն սիրելով, պաչեմ, պուչեմ, ուտեմ, չուտեմ, այս բոլոր մեթոդներով լպստեմ, այդ ժամանակ նա մի կարևոր բան բաց թողեց։ Նա բաց թողեց այն կարևոր բանը, որ ցույց տար, ինչ կլինի երման ջրի արդյունքում, կոկայինը եւ նրա բոլոր տեսակներն ու հետեւանքը, եւ երբ որ շատ չանցած արդեն երեխան գնացել է սեփական ճանապարհով դա փորձելուն, ով էր մեղավոր, ծնողը։ Բայց դուք հասկանում եք, Մարիամ, որ միևնույն ժամանակ դուք ուզում եք բարձր ինտելեկտ ունեցող ծնող լինեն բոլորը։ Մեր հասարակության մեջ դա գեր անհնար է։ Համենայնդ ես ու դուք ունեցել ենք բազում առիթներ մյուս նախագծում հանդիպելու, տեսնելու, թե իրականության մեջ մարդիկ ինչ է կատարում։ Բայց մենք միշտ ասել ենք, եթե ծնող, ապա ծնողա վարություն, ծնողա վարություն, ուրեմն հստակ կանոններ։ Ախր ծնողա վարությունը շատ բարձի թողի կոնցեպցիա է մեզանում։ Դիանա, դու այսօր աշխատում ես երեխաների հետ։ Դա կանդրադառնա
տեսնում երեխաներին միանշանակ, բայց կոնկրետ որպես դեռևս երեխա, հա, որ չունեմ փորձ երեխային դաստիարակելու, մի բան ասեմ, իհարկե ծայրահեղական ապտակներ, տենց պատիժներ, պատժամիջոցներ չեն եղել, որովհետև ինքս նույն անզգուշության պատճառով լինելով Fort Boyard-ի մոլի երկրպագու 6 տարեկանում մեռնելուց եմ պրծել, որովհետև տենց ուղակի, բայց երբեք դրանից հետո պատիժ չի եղել, ապտակ չի եղել, այսինքն հասկացել են, որ պարզապես անզգուշություն էր եւ պետք է ուղակի բացատրել, որպեսզի երեխան չգնա եւ մատը չմցնի վարթակի մեջ կամ օրինակին փորձով ճկույտս մատիտի սրիչով սրել էի, որովհետեւ ինձ հետաքրքիր էր ինչ կլինի։ Բայց պետքա չնայեն, չէ՞, բայց այդ ամենից հետո 15 տարեկանում իմ ծնողները այնքան էին 15 տարի աշխատել ինձ վրա, որ իրենք 15 տարեկանում ինձ ուղարկեցին Միացյալ Նահանգներ, միայնակ 1 տարի սովորելու, որտեղ ինձ որ առաջարկել էին ամեն ինչ, որոնցից որ ես չէի օգտվել։ Այսինքն փակ վիճակից մի անգամից բաց են թողել։ Չէ, հակառակը։ Հակառակը։ Փակ եւ բացի բալանսի արդյունքում մի անգամից ինձ բաց են թողել, որտեղ ինձ այդ բաց աշխարհը չի հետաքրքրել։ Չի հետաքրքրել։ Ինձ ամեն ինչ առաջարկում էին 15 տարեկան նահանգներում ֆիլմեր առնվազն նայել եք, չեմ ասում, որ ամբողջ Միացյալ Նահանգները այդպեսին են, բայց ֆիլմերում ոչինչ ոչ մի բան ֆիլմերում չափազանցված չէ։ Ես ապրում եմ Միացյալ Նահանգներում, ես ինքս ականատես եղել եմ նման բանը։ Երբ որ ես առավոտյան տեսնում եի, թե 15 տարեկան երեխան ոնց էր արդեն հղի վիճակում գնում դպրոց, ես ապշում էի։ Ինքը կամ հղի կամ իր երեխայի հետ գնում էր դպրոց, հասկանում եք։ Այսինքն ծնողը ոչինչ չի ասել իրան, ոչինչ չի ասել ծնողը երեխային, ասել է դրսևորվի բալես։ Ասում եմ, մեր հայտնի կար մանկապարտեզ, որ իմ համար դա ուղղակի շոկային էր, որովհետև ես չէի պատկերացնում, որ հնարավոր է մինչև կայանալը երեխա ունենալ, ու դեռ կայանում եմ։ Բայց նույն է ծնողի արգելքները, ծնողի վախերի մասին է, չէ՞, խոսում, ծնողը վախում է, դրա համար արգելում է, որովհետև նույն, չգիտեմ, ժամանակի բացակայությունը, հնարավորությունների բացակայությունն է, որ նա գիտի, որ չի կարողանալու ամբողջ ժամանակը նրա կողքին լինել, կամ պետք եղած ժամանակ նրա փոխարեն որոշում կայացնել, որը ինչը հատուկ է, չէ՞, մեր ընտանիքների ալու համար ժամանակ չունենք։ Այ 4-ս ծնող ենք ձաննանել ապագայում։ Մենք ծնող դառնալու համար ժամանակ չունենք։ Մենք ժամանակ ունենք նշան դրեք կազմակերպելու, ճոխ հարսանիք կազմակերպելու, հղիությունը 9 ամիս վարելու կամ չվարելու, երբ ծնվում է առաջնեկը, գնում է տատի պապի ուղեկցությամբ կամ ոնց կպատահի, միայն երրորդի ազգովցերով, հարևաններով, այո, բոլորով, եւ միայն արդեն նաեւ հետևորդներով, որովհետեւ հետևորդներն են դաստիարակում այդ երեխային, փորիկը գազ եւ մնացածիկը, ահա, պարոն Ռազյան, եւ միայն երրորդի, չորրորդի կամ երկրորդի ժամանակ ասում ենք, այ հիմա հասկացա, ես շատ մայրերից եմ լսել, նաեւ հայրերից, այ հիմա հասկացանք ինչ է երեխան, այն ժամանակ մենք անփորձ ենք։ Հիմա իմ խոսքը, ես ժամանակ չունեի ծնող դառնալու, դա սպոնտան հղիանալն է, սպոնտան ծնդա, բնությունը ոնց տվել է, բայց ծնողը վարություն ավելի հստակ կանոններ ունի։ Լավ, ես ձեզ իմ օրինակն եմ բերում։ Տեսեք, իմ ծնողները հայտնի մարդիկ չեն եղել, եւ իմ ծնողները չէին կարող ինձ սովորացնել, երբ որ ես ինձ 14 տարեկանում մոլորակը տվեց հնարավորություն լինելու այն ոլորտում, որում նստած են վերջին 27 տարիները, ճիշտ է, իմ ծնողները չէին կարող, չէ, ես ինչ համեմատություններ արեցի, 14-ում տվեցին, բայց ես 27 տարի էստեղ չեմ նստած, համենայնպես հիմա 40 եմ, մոտենում եմ 40։ Իմ ծնողները չգիտեին նաև տարբերակը, թե ես ինչ խնդիրներ եմ ունենալու որպես հայտնի պատանի, որովհետև ես տարբերվող էի, ինձ անընդհատ ձերք էին առնում, ես բուլինգի լուրջ ալիքի եմ հանդիպել, որովհետև նախ եւ առաջ ինձ բերել են սոցիալական մի իրավիճակից, որը Մոսկվան է, Երևան չեն բերել, բերել են Երևան Չարբախ, մի իրականություն, որտեղ ես իմ նման մարդ չէի տեսնում, ու դա ոչ վատ էր, ոչ լավ էր, ես ուղղակիորեն ընդհանուր ոչ մի ձև չէի կարողանում այդ մարդկանց բավարարեի իմ ներկայությամբ, իրենք էլ ինձ չէին բավարարում որևէ կերպ, մենք ընդհանուր ոչինչ չէինք չունեինք, բայց մենք պիտի սովորեինք նույն դասարանում ու ունենայինք ընկերական հարաբերություններ, ինձ պատրաստում էին դրան, ոնց բացատրեք ինձ դա, եւ երկրորդ հերթին, իմ ծնողները ոնց պիտի իմանային ես ինչ խնդիրներ եմ ունենում,
որպես հայտնի երեխա, արդեն հասար, եւ որ քեզ սիրում են, քեզ լկստվացնում են նաեւ, եւ հիմա եմ ես նաեւ հասկանում, որ հասարակությունը ինձ այն ժամանակ էլ է դաստիարակել մամայի, պապայի, տատիների ու պապիների հետ մեկտեղ։ Հրաչ, իսկ դու մենթոր, մարզիչ չես ունեցել քո պատանեկության տարիներին, դպրոցական տարիներին, մի քիչ դեպի ինձ եմ բերում, էլի թեման։ Ես երբևէ չեմ ունեցել մարդ, որը ինչ որ մի բան ինձ սովորեցրել է, որին ես վստահել եմ։ Ինչի եմ ասում, տեսեք, իմ մոտ երբևէ որևէ մեկը չի եկել ինձ հասկացնելու, ինձ միշտ տարել են այն դաշտ, որտեղ իրենք են։ Իմ գլխավոր խնդիրը որպես հիմա ծնող, փորձելու հասկանալ, թե այդ երեխան որտեղ է, որտեղից է ինքը կյանք մտնում, ոչ թե ես որտեղից եմ այդ երեխային ուզում տեսնեմ, որ մտնում է։ Իմ ամբողջ ասածը դա է, ու ամեն մեկիդ ուզում եմ լսել իր հարցությանը։ Ինչու այդ հարցը տվեցի, որովհետև կարծում եմ, կոնկրետ հիմա ես այստեղ ներկայանում եմ ոչ թե մենթալ թվաբանության մարզիչ, այլ պարզապես մարզիչ։ Ես կարող եի նույն հաջողությամբ լինել յոգայի ինստրուկտոր կամ պարզապես հայերենի դասատու դպրոցում։ Կարծում եմ, որ մարզիչները շատ կարևոր դերակատարությունն են երեխաների կյանքում, եթե իրենք ճիշտ ընտրված մարզիչներ են։ Այսինքն նույն բանը, նույն դիտողությունը, նույն նկատողությունը, նույն ակնարկը երեխան ծնողի կողմից այլ կերպ են կալում, իսկ մարզչի կողմից, մենթորի կողմից այլ կերպ։ Եթե հեղինակություն է։ Եթե ունի, դե պետք է ընտրել, չես կարող այդ շատ։ Բայց գիտեք, Ձյաննա, ես էլ տեսել եմ, որ դա բախտի բան է։ Ճիշտ ընտրվածը կոմպետենցիաների, չէ, հանդիպում պետք է լինի, այսինքն երեխայի այս տեսակը եւ մենթորի այս պատրաստվածությունը, բայց մեզանում լավ ուսուցիչը, լավ դաստիարակը, լավ այսինչը, լավ այնինչը բախտի բերմամբ է պատահում։ Բայց կան, չէ, համաձայն եք, շատ կան։ Հիմա մի շատ, բայց կարող է չհանդիպել։ Մի սուրճի սեղանի մեջ բերում կանեմ, եթե մայրիկներին պետք լինի գտնել մատնահարդարի, մազերի մասնագետի, իրենք 5 րոպեում կգտնեն քաղաքի լավագույն մատնահարդարին, լավագույն սալոնը ու կգնան կօգտվեն ծառայություններից։ Բայց երբ հերթը հասնում է երեխաների դաստիարակությանը, մեզ շատ հաճախ զանգարում են, ասում են, «Էս համայնքում ունեք»։ Ասում ենք, չէ, չունենք, 15 րոպե էս կողմ ունենք, ասում են, «Դե լավ, դա շատ հեռու է»։ Պետք չի 24 ժամ լինել ձեր երեխաների հետ, որակյալ ծնողավարությունը կարող է տևել օրեկան, 15 րոպե, որտեղ դու թիրախային ինֆորմացիա կտաս երեխային, նրան կբացատրես իրա վաղվա օրը։ Ծնողական դասաժամ է դա կոչվում։ Բայց եկեք հենց անվանենք։ Չի կարելի դա դասախոսության նաև վերածել, հանկարծ այնց խրատների 15 րոպեանոց կույտ չլինի օրական, որ այնց մի հատ ղեղտի երախուն, էլի, չէ, դա պետքա ընկերական, զրույցի, փորձի փոխանակման տեսքով արվի։ Լավ, եկեք գնանք լեզվամտածողություն, որը ազգին բնորոշ եւս մի ճյուղ է, չէ՞։ Խոսքը ո՞մն է։ Ջուրնել մյուսին։ Հա, ո՞նց եք դու մեթոդների մասին եմ ուզում խոսել։ Մենք եթե մենք անընդհատ լսում ենք երեխային, բա կամ երեխայի խոսքն ենք դարձնում ամենակարևորը, ու երբ որ ես հիմա ձեզ ընդդիմանում եմ, դա դեռ չի նշանակում, որ ես համաձայն չեմ ձեզ հետ, ես բարձրաձայն ձեզ հետ մտածում եմ, բարեկամներ, ո՞նց պիտի անել, ո՞նց է ստացվում, ինչքան լսել, եւ այդ լսելը չէ, չի կարող պատասխանը կարող է ունենալ, կամ ո՞նց պիտի ունենա։ Անպայման պետքա սահմաններ լինել, կներես Ձյաննա ջան, սահմաններ պետքա դնել, եւ ոչ մի դեպքում այդ սահմանները չի կարելի խախտել, ինչ որ վայ դե գոռում ես լավ, արա։ Իդեպ ասում են, որ չի կարելի, էլ չի կարելի ասել։ Հա, ուրիշ ձևերով է պետք ասել, բայց սահման, սահման դնել, եթե ուզում ես ձեռքը վառի, բայց չեմ տանես վառս, որ հասկանա, հա, տենց։ Հիմա տեսեք, Կարենի սահմանները իրեն քիչ է եղել, եւ մենք տեսնում ենք նրա նկարազարդ ձեռքերը։ Սա էլ է ներքին ազատության դրսում։ Կարենը կարող է, բայց Կարենը միևնույն ժամանակ գուցե տեսանելի հատվածում է դա արել։ Մենք մերկ նստած չենք, որ մեկս մյուսին գնա ատի ոտից գլուխ, գուցե դուք էլ ամեն մեկս ունի մի հատվածում, որ Կարենը, երբ որ հիմա նրա հրաշք բալիկը մեծանա եւ 12 տարեկանում ուզենա նկատելի կամ աննկատ մի տեղում ինքն արտահայտվել դաջվածքներով, օրինակ ինձ հետաքրի Հայրիկ Կարենի պատասխանը։ Հայրիկ Կարենը միանշանակ կբացատրի, որ դա քեզ չի նպաստի, որ որովհետև շատ տեղերում գուցե եւ քեզ խանգարի, ինչքան էլ քեզ հիմա դա դուր է գալիս, դա կարելի է զսպել ու բացատրական աշխատանք տանել դրա շուրջ, որպեսզի այդ երեխան այդ տարիքում չանի։ Այսինքն դուք հետաձգեք, չէ՞, նպատակը։ Իհարկե, ես չեմ արգելի, չեմ ասում, չէ, չի կարելի, որովհետև այստեղ։ Լավ, իսկ եթե եկավ, բայց միևնույն ժամանակ հիշենք, որ դաջված կանելը թույլատրելի է միայն 18 տարեկանից եւս բոլոր քաղաքագիրտ երկրներում։
Իսկ ես մեր հայկական քաղաքակիրթ երկրում շատ դեռահասներ եմ տեսել, որ եկել են տուն, շորը բարձրացրել, ասել են՝ «Մամ, սիրունա»։ Արդեն ուշ է։ Ինչ է անում այդ դեպքում հայր Կարենը կամ այր Գայանեն։ Բայց ցույց է տալիս, ուրեմն վախ չունի, գոնե վստահում է, գոնե գիտի, որ իրան չեն։ Հասնենք արձանագրում, այդ ժամանակ օգնելու է մեր խստությունը, թե ստիպված հավաքում ես քեզ ու ասում ես՝ «Մի հատ տեսնեմ, այդ ինչ ես արել»։ Թե այդ ժամանակ ո՞նց ես համարցակվել անել։ Ուշ արդեն ապտակի համար։ Մի հատ տեսնեմ, այդ ինչ ես արել։ Այստեղ նախ պիտի աշխատես, որ դա շարունակական բնույթ չկրի։ Եթե արդեն արել է, եւ հետո կան միջոցներ դա հանելու, դրան պետք է տանես այդ երեխային, օրինակ, այն աստիճանի հասնես, որ ինքը ինքնակամ ասի, այո, ես ուզում եմ դա հանել իմ վրայից։ Ահա, Կարեն ջան, ինձ թվում է արդեն այն առաջին հաղորդման ռոպեներից մեկ եկանք նրան, որ ամենակարևորը երեխային ուղղորդելն է կյանքում։ Ճիշտ է։ Այո, ես դա չեմ բացառել։ Վտանգի ժամանակ էլ գիտեմ, որ չեք բացառել։ Ուղղակի որ երեխայի դաստիարակության մեջ կարծես վտանգից փրկելու համար շատ կարևոր էր մեկ, ոնց են ասում։ Այդտեղ էլ մենք իրար ճիշտ չհասկացանք, ներողություն։ Ասեք։ Դուք օրինակը ճիշտ բերեցիք, տատիկը շատ արագ եւ ցավոտ բռնեց ձեր ձեռքը։ Այո, ցավը կար, ես ճիշտ եմ։ Ես հասկացա այն ժամանակ, երբ որ ես ասում եմ երեխան մատը տանում է վարդակի մեջ, պիտի ապտակես։ Ես չեմ ասում պիտի ապտակես։ Այսինքն եթե դու արդեն 80 անգամ իրան բացատրել ես, նույնիսկ ցավով բռնել ես իր ձեռքը, ու ինքը էլի տանում է մատը այնտեղ, որ կմեռնի դրանից հետո, ավելի լավ է ես իրան ապտակեմ, քան ինքը մեռնի։ Ընտրությունը ապտակի եւ մեռնելու մեջ երևի թե ապտակն է շահում։ Եթե սա պիտի դառնա հանրային քննադատման առարկա, եւս այո, պիտի ապտակես։ Մասնագետների մի մասը կարծում է, որ երեխաներին ազատ պետք չէ թողնել։ Նրա ողջ ժամանակը պետք է լցնել տարբեր զբաղմունքներով։ Մյուս մասն էլ կարծում է, որ պետք է անել ճիշտ հակառակը, ազատ թողել եւ երեխան թող զբաղվի ինչով որ ուզում է։ Ում լսել, ինչ անել, ինչպես դաստիարակել, մենք դեռ կշարունակենք քննարկել դաթարից հետո, հեռու մի գնացեք։ Սեղմեք Join Կոճակը եւ օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Առաջինը, ինչին ուշադրություն ես դարձնում, նախ գալուց էստեղ, դա ճանապարհն է, տեղանքը կտրված, միևնույն ժամանակ մարդկությունից հեռու է, բայց բնության շատ մոտ։ Ինձ թվում է, դուք դա հատուկ մտածված քայլ եք արել։ Միանշանակ ճիշտ եք նկատել, որովհետև երբ որ մենք արդեն մտածում էինք այս կազմակերպությունը բացելու համար, շատ-շատ էինք մտածում ինչով կարող ենք տարբերել եւ ինչով կարող ենք ավելի օգտակար լինել յուրաքանչյուր անձին։ Յուրաքանչյուր անձ պրոբլեմ ունենալու դեպքում բոլորը միշտ ուզում են խուսափում են, ուզում են լինել մեկուսացված, ինֆորմացիայից կտրված, որպեսզի իրան կարողանան իրանց խնդրի հետ հաշվի նստել եւ այդ խնդրի լուծումը ստանան։ Սա դրա համար մենք ընտրեցինք ստեղ, որտեղ սա ավելի շատ մեծ հնարավորություն է տալիս յուրաքանչյուր անատին մեկուսացվելու եւ ավելի action-երից կտրվելու համար։ Եվ միանշանակ հեռախոս մնացած այն ինչը որ կարող է ինֆորմացիա ստանալ իրանք դրսից, մենք դրանք ցույց ենք տալիս։ Ի վերջո նույնիսկ խնդիրներ չունեցող մարդու հակամ դժվարությունների առաջ կանգնած չլինելով, դու միշտ ունես բնությանը մոտիկ լինելու անհրաժեշտություն, ու ցանկացած մի քանի րոպեով նույնիսկ կտրվելը քեզ լիարժեք հետ է բերում մի թարմ նոր մտքերով կյանք։ Ես հասկանում եմ, թե ինչ է կատարվում մարդու հետ այս սարերի ներսում, բնությանը մոտ, ձիերի կողքին։ Շատ ճիշտ նկատեցիք, մենք ներքևում նաև ունենք կենթանիներ, որտեղ որ ձիերին տեսակ, ասենք մեր ակտիվիտիներից մեկն էլ դա է ընդգրկվում, որ ասենք հիվաններին կարողանում ենք տանենք, իրանք կերակրեն եւ այլն, որպեսզի բնության կենթանիները եւ ամեն ինչը դրանք լրիվ առողջ ապրելակերպի մեջ ամտնեն, որտեղ դրանք դրա կարիքը բոլորը ունեն։ Անկյուն կանգնեցնել, զրկել սիրած զբաղմունքներից ու մի շարք այլ պատիժներ։ Իրականում դասարակության մեջ տեղ ունի պատիժը, թե ոչ, եկեք փորձենք շարունակել հասկանալ մեր հյուրերի հետ։ Դասարակության մեջ պատիժը տեղ ունի, թե ոչ։ Կարեն, ուզում եմ դեզ այն սկսել։
Այո, միանշանակ։ Նաև անկյուն կանգնացնել, ինչ որ բանից պիտի զրկես, որպեսզի կարողանաս մի ուրիշ լավ բան տալ իրեն, և դա ինքը կհասկանա։ Որովհետև եթե թողնում ես երեխային մաքսիմալ ազատ վիճակում, որ ինքը ինքնա դրսևորվի, էլի բազում օրինակներով կարամ ասեմ։ Հեռուստացույցը երեխան սենց ինքը գիտի, որ ինքը ազատ մարդ է ու թողել են իրան ազատ դրսևորվի, հեռուստացույցը քաշում կցում ջարդում, հա, եւ ոչ միայն հեռուստացույցը, եւ պապան ասում է ոչինչ, իմ երեխան թող ազատ մեծանա, մի հատ էլ կառնեմ։ Էլի ծայրահեղություն։ Մի տեսակ, հա, ես էլ կարծում եմ շատ ծայր, քանի որ ես մի քիչ ավելի կրթության ոլորտից եկած մարդ եմ, տես չարություններով չեմ կարողանում։ Օրինակ հրաչի ինձ հարց է տալիս, ես մտովի մեկ այլ տեղ եմ գնում, Կարեն ինձ բռնում, լրիվ ուրիշ տեղ ա բերում, ու ասենց հիմա ուզեմ հասկանալ ճիշտը որն է։ Կոնկրետ պատիժների մասին եթե խոսում ենք եւ կրթության մասին խոսում, ոչ թե չարաճություն, չարաճճություն արեց եւ այլն։ Կարծում եմ պատիժը հոգեբաննել վստահեմ կհաստատի խոսքս, պետք է փոխարինել պարգևատրումներով։ Որովհետև ոչ թե պատժում ենք, այլ ասում ենք, կանես մի բան, կստանաս մեկ այլ բան։ Լավ, եթե Կարենի օրինակի վրա, որը երեխան հեռուստացույցը կոտրեց, ինչ պատժը Կարենի ասում, ով ասում է ոչինչ որ կոտրեց, ես մի հատ էլ կառնեմ, որտեվ երեխայի, նման ծնողի երեխայի հեռուստացույցը քաշել կոտրելը դա արդեն վարքի դրսևորում է, ուշադրություն հրավիրել եւ շատ հայրեր, ես արդեն մոտավոր այդ մարդկանց դեմքն է պատկերացրեցի, սենց մի քիչ նստած ասում են տղեսա է, հլը ինչ է անում։ Այ այս մասով Կարենին մատնանշած հայրիկին անպայման պետք է պատժել, մի 20 օր սեփական երեխային չտեսնել։ Այո, որտեվ դա երեխայի գերակա վիճակն է դառնում։ Բայց այդ ժամանակ երեխային պատժելով մենք չգիտեմ ինչ կստանանք, ինչ եթե այդտեղ մայրիկը եկավ պատժեց, ագրեսիայի վրա։ Այո, ստանում ենք ագրեսիայի քույր։ Ինչի՞ հասկացանք իր ժողովը։ Անկեղծ, որովհետև ես չեմ ասում դրանից հետո պիտի երեխային պատժես։ Այստեղ ազատ թողնելու եւ երեխային ազատ չթողնելու ինչ-ինչ բաների մեջ։ Բայց ինչեւ այդ ազատությունը մասին է վերել այդ վարքին, Կարեն։ Այս տարբերության մասին է խոսքը։ Եթե մենք թողել ենք երեխային ազատ, ուրեմն մենք որևէ ակնկալիք պիտի չունենանք այդ երեխայից, ինքը ոնց կդրսևորվի, կդրսևորվի։ Իսկ եթե մենք չենք թողել իրան ազատ, մենք այստեղ ունենք շատ բան անելու, չենք թողել, որովհետեւ լիքը բայցեր։ Այսինքն մենք լիքը աշխատանք ենք տարել այս երեխայի շուրջ, որ ինքը հասկանա ինչի չի կարելի սա։ Իսկ եթե չենք ասում ինչի չի կարելի սա, ուրեմն նա իրավունք ունի անելու, այդտեղ պատժել չի կարելի երեխային։ Տոտալ դաստիարակության բացակայությունն է, այլ ոչ թե որոշակի սխալներ, որոնց որ երեխան ուղղակի իր մանկության ընթացքում երեխան պետք է մեծանա զբաղված եւ ճանաչի իր հետաքրքրությունները։ Տեսեք, շատ կարեւոր է, որովհետեւ նույն այդ տատիկները իրենց հետ երեխային տանում են ոչ երեխայի համար նախատեսված վայրեր կամ գործողություններ անելու, դա զբաղվածություն է, չէ՞։ Եթե նույնիսկ չեն տանում, ամենա ուղիղ օրինակը ասեմ մեր օրերի, որ արդիա մոտ 9%-ային ինչ որ բան չասեմ, ծնողը հատկապես մայրը, ով տանն է երեխայի հետ, ինքը ուզում է գործ անի տանը, կամ ինչ որ բանով ուզում է զբաղվի, ասում է բալես հեռախոսը վերցրա, YouTube նայի, TikTok նայի, հասկանում եք, ինչ ուզում ես արա, դու եթե երեխային ինչ ուզում ես տուր դասերակցան առումով։ Այդ են մամաներն են, որ մեզ գրում են, մեր երեխաներն են ձեզ նայում։ Այնինչ մեզ մոտ 16 պլյուս է։ Այո։ Ու այստեղ այդ երեխան չի երեխան համացանցում։ Այն ինչի մասին դու աշխատել ես անընդհատ, որ այդ երեխան պիտի դա չտեսնի, որովհետև դա լավ բանի չի տանելու այդ երեխային։ Դու տալիս ես նորից հեռախոսը իրան, ասում ես զբաղվի, որովհետև ինքը ուզում է իր սուրճը խմի։ Սուրճը խմի լված, քանի հատակը մաքրի, ցանկացած բան, այսինքն չզբաղվի, բայց կարող ենք այս պահին երեխայի զբաղվածության մասով ավելի գրագետ քննարկել, որ հանկարծ իմ խոսքը չհասկացվի, որ զբաղվածություն նշանակում է խմբակա խեղտ անել։ Իմ խոսքը զբաղված լինելու չի նշանակում, որ մայրիկը, հայրիկը երեխային գլխից պետք է հեռացնի տարբեր տեղեր ուղարկելով։ Ճիշտ է, այդ գերազանցիկության խնդիրն էլ կա, չէ՞, որ երեխաներին փորձում են դարձնել բոլոր իմաստներով լավագույնը, գերազանցիկ ամենտեղ իմ երեխան։ Հետո գլուխ գովան, որ իմ երեխան գնում է ջութակի ես ենին բազմակողմանի լողումա պարումա եւ այլն, լողալով պարումա պարելով լողումա, երբ որ կոնկրետ ոլորտում հաջողության չի հասնում, միանգամից հանում են։ Բայց եթե դու երեխային հարցնեք, օրինակ ինչի ես գնում լողի, ինքը երբեք չի ասի, որ հաղթեմ։
Ինքը կասի, որ ընկերներից հետ լինեմ, որովհետև ես սիրում եմ լողը, որովհետև ես սիրում եմ ջուրը, որովհետև ինձ այնտեղ հաճելի է, իմ մարզիչը շատ լավն է։ Բայց այդտեղ արդյոք ծնողի չկայացած կոմպլեքսներն են առաջ գալիս։ Մրցանակում պարտված երեխան տանը պատժի տեսքով գնա այդ խմբակին, բայց ծնողը ողջ կյանքում երազել է այդ խմբակի գնալ կամ այդ սպորտաձևի։ Լավագույն դեպքում եկեք, ես վստահ եմ, որ դուք ինձ ավելի լավ կհասկանաք։ Լավագույն դեպքում խմբակով թող արտահայտվի, որովհետև բոլորը այո, ուզում են վարչապետ ու պատգամավոր դառնալ կամ օլիգարխ։ Բնության տեսանկյունից, պատժի տեսանկյունից շատ ավելի խիստ են պատժվում մրցաշարերում պարտված երեխաները։ Սպորտաձև էր, որտեղ որ մուտք ունեցել ենք եւ գիտենք ինչ է կատարվում։ Մրցաշարերում պարտված անգամ 20+ տղան կամ աղջիկը տարբեր սպորտաձևերից, նրանք կարող են տանը լսել, բառ ասեմ, որ բոլորին հասկանալի լինի, քլնգոց։ Դա քննադատությունն է, դա անձի անտեսումն է, դա նրան համեմատելն է, որտեղ համեմատումը եւ քննադատելը պետք է իմանա, դա հմտություն է, որը մարդ պետք է իմանա, պարտվել։ Պատկերացնում եք բոլոր մրցույթներին միշտ բոլորը հաղթեն, չի լինում, չէ՞։ Դե ես եկեք ձեզ համար աբստրակտ մի բան, հա, պատկերացեք դաստիարակության սեղան ունենք մեր մեջտեղում դրված։ Ամեն մեկդ ունեք մի խաղակարդ դնելու հնարավորություն, որը դաստիարակության մեջ ամենակարևորն է։ Հաշվի առնելով մեր ով լինելը, ով որտեղ ապրելու ցանկությունները, մենք Ասիայի եւ Արևմուտքի Արևելքի ճիշտ կենտրոնում ենք, ամեն ինչ, ավանդույթ եւ այլն եւ այլն, ամեն մեկը մեր հայկական դաստիարակության սեղանի վրա ի՞նչ խաղակարդ եք դնում։ Գանե ձեզանից եմ ուզում սկսել։ Դրեք սեփական օրինակ։ Սեփական օրինակը Կարեն, դուք սեփական էգոիզմով չդրսևորվելը զուտ։ Լինելով 100-ից ավելի սաների մարզիչ, ուզում եմ դնել այն, որ մի մեթոդը չի աշխատում երկրորդ երեխայի վրա նույն կերպ, ինչպես որ առաջինի վրա, եթե անգամ նրանք նույն ծնողներից են։ Այսինքն պետք է գտնել ճիշտ մեթոդ երեխային դաստիարակելու։ Ահա։ Մարիամ, իմ դրեք ձեր ծանր հրետանին 4 երեխաների օրինակից մի փոքրիկ ոչ նորություն, բայց հետաքրքիր բան կդնեմ սեղանին, որտեվ դա էլ է շատ դժվար։ Իմ եւ ամուսնուս հայեցի նվիրված օրինակը, որովհետեւ մենք դա սիրակության մեջ ավելացրել ենք, որ մենք նրանց նվիրված ենք, եւ դա առանց պայմանների է, որ նրանք ունեն թիկունք, եւ դա չի քննարկում, եւ ամենակարևորը, կարողացեք երեխաներ կյանքում սխալվել։ Այդ մի քարտ չէր, բայց ոչինչ։ Ծանրակշիր քարտ էր, որոշեցի չնդիմանալ հաղորդման վերջում։ Շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Իրականում ինչպես ընտանիքում դասյարակել երջանիկ, լիարժեք եւ լավ մարդ, ոչ թե երեխա։ Հավանաբար, եթե գաղտնիքն այն է, որ առաջին հերթին մենք ինքներս պիտի այդպիսի մարդ լինենք եւ այդպիսի դասյարակությանը փորձենք տալ դիմացին։ Հուսով եմ, որ մեր երեխաներն էլ ժամանակ անց մեծանալով մեր տարիքում 30-ին մոտ չեն ասելու. «Մամ, այս հարցը կամ պապ, այս հարցը եթե այսպես անեիր, ուրիշ կերպ էր լինելու»։ Բայց հուսամ տեսնելու ենք այդ ամենը։ Մեզ համար չկան փակ թեմաներ, հաջորդ անգամ թեման կբացենք միասին։ Ցտեսություն։ Շնորհակալություն շատ լավ էր։